Պարոն Մանուկյան, նախ կխնդրեմ մեկնաբանեք մի փոքր այս իրավիճակը։ Փաստացի այս ամենը տեղի ունեցավ Լևոն Քոչարյան, Նիկոլ Փաշինյան այդ սուր բանավեճից հետո եւ Արժանապատվից ուղիղ հրահանգ իջեցվեց ձերբակալել եւ ունեզրկել Քոչարյան ընտանիքին։ Միանշանակ ճիշտ եք, այսինքն այս ամենը հետևանք էր երեկվա Լևոն Քոչարյանի սուր հարցադրմանը, այն պարագային, որ երկրի վարչապետը եկել էր փողոցային բառապաշարով խոսում էր, ոչ հարիր երկրի ղեկավարին, եւ այս պարագայում շատ ուղիղ ասաց, որ դուք ժառանգություն եք ստանալու, ես ունեզրկելու եմ, եւ այսօր փաստացի այն ընկերությունները, որոնք սեփականատերը հանդիսանում էր Քոչարյան ընտանիքը, սկսած Սիրուշոյի Պրեգոմեշից, վերջացած Տոյոտայով կամ մյուսը, ոնց ձեզ ասեմ, անհասկանալի ուղղակի, անհասկանալի ձևով գալիս են, փակում են, կապարակ ընկնում են ու ասում են չպիտի աշխատես։ Այսինքն սա խայտառակություն, ուղիղ խայտառակություն, դա երկրի եւ իմիջին է կպնում, հեղինակությանն է կպնում եւ ներդրումային միջավայրին եւ ամբողջ աշխարհը բոլորը տեսնում է, հասկանում եք, ուստեղ իմ համար նաեւ ցավը այն է, որ հետապնդվում է մեր երկրի երկրորդ նախագահան, Արցախի առաջի նախագահան, այն պարագայում, երբ որ մենք տեսնում ենք Արցախի բոլոր նախագահները Բաքվի բանտում են, միակ նախագահան, որ ազատության մեջ է, դա Ռոբերտ Քոչարյանն է։ Ու Նիկոլ Փաշինյանը այս պարագայում կերպարի, հաղթող կերպարի է իր կռիվը տալիս։ Այսինքն ինքը Ռոբերտ Քոչարյանը այդ խնդրեմ ունի, որովհետև Ռոբերտ Քոչարյանը հաղթել է Ալիևին, իսկ այսօրվա իշխանությունը Ալիևի առած կզած ու չոքած է։ Ինչ եք կարծում, երբ որ ասում եք անհիմն անհասկանալի պատճառով եկել են, կապարակ ընկել են, որոշ գրասենյակներ, խանութներ են փակել, ժամանակը կարճ էր, մեկ գիշերում չկարողացան հստակ ինչ-որ բան գտնել եւ ստիպված եղան առանց որևէ հստակ մեկնաբանության այդպես նման գործողություններ դիմել։ Դե տեսեք, օրինակ մի օրինակ բերեմ Հորոխպորոս տղան, ով աշխատում է միջազգային կազմակերպություններում, Պիացցա Գրանդեում ունեն իրենց գրասենյակը։ Մեր ուժայինները առանց գիտակցելու գնում են միջազգային կառույցի, ուղղակի թույլ չեմ տալիս եթերով ասեմ, իրենք գիտեն, գնում են այս մարդկանց դուռն են ուզում փակեն։ Հետո ասում են, խո դուք խայտառակ չեք, գնում են դատախազություն, մի քանի ժամից հետ են գալիս, ասում են լավ կներեք, տեսնեք, այս մի դուռնով է, sense հերթով դռներով պատտվում են, կատարել խայտառակություն եմ, իրանք էլ են նայում, իրանք իրանց արածը լսում են ու ասում ես լավ, դուք չեք կարողանում այդ ճշտել հասկանալ, էլի, այսինքն այդ այսինքն Պիացցա Գրանդան կառուցել է, եթե ճիշտ գիտեմ, Ռենկո ընկերությունը, այդ ընկերության սեփականությունն է եղել, ուտեղ շատ բազում, սկսած բանկեր կան, որ իրենց սեփականությունն են, վերջացած դիվանագիտական, եթե չեմ սխալվում, ներկայացուցիչներ կան ու նաև միջազգային, չգիտեմ, EBRD-ն է, մյուս նմանատիպ կառույցները, որ իրենց գործունեությունը ծավալում են, ստեղ էլ իրանք խնդիր ունեն, առանց ճշտելու մի գիշերվա մեջ, որ չգան տենց հիմարություն չանեն, գալիս ու իրանց տենց բաներ են թույլ տալիս, վերջացած ասեմ մնացած խանութներում, ես օրինակ խոսում էի Տոյոտայի փաստաբանի հետ ում ճանաչում եմ, ասում է գնացին եկան, որոշումը չէին կարողանում կայացնել, չգիտեն ինչ անեն, վերջում որոշեցին փակեն գնան տուն։ Իրանց մոտ խելագարության կանխավարկածով են իրանք առաջնորդվում։ Մանուկյան, օրինակ, ինչի հենց այս պահին, լավ, այսպես առավոտներ ասացիք, որ նախորդի, Լևոն Քոչարյանի ելույթից հետո այսպես եղավ հրահանգը, ու շատ են մարդիկ այդ մասին խոսում, բայց տեսեք, Ես եթե կարելի է տեղ մի բան ասեմ, թույլ տաք, պետք է նայենք դրան նախորդելա, ինչն է նախորդել, դրան նախորդելա այն, որ Նիկոլ Փաշինյանը գույժել է, որ ինքը պատրաստվում է Տիգրանաշյանը հանձնելուն։ Ինքը գույժել է, որ որոշակի հայկական տարածքներ հանձնելու է, եւ նույն իրանց այն հիմար պնդումը, որ կար վարչատարածքային բաժանում ու չգիտեմ ինչ, այդ բաժանումներով բոլորը եղել են հայկական։ Այդտեղի մարդիկ բոլորն ունեցել են կադաստրի վկայական, սեփականության վկայական։ Այս մարդը ասում է ավետում է ճակերտների մեջ, գուժում է ժողովրդին, որ ինքը պատրաստ է նոր զիջումների։ Ու ինչն է հետաքրքիր, Ալիևը չկա մի կետ, որ ինքը ստոպ տա։ Հերթականությամբ գալու է, սկզբից ասելու է տարածքներն եք հետ տալիս։ Հետո ատոմակայանի խնդիրը առաջ կդնի։ Հետո մի հատ ինչ-որ նոր հիմար պահանջ կդնի, սահմանադրությունը պիտի փոխես, եկեղեցու դեմ կռիվը պետք է տաս։ Երբ որ բոլորը կպրծնի, վերջում եք ասի, գիտես, դու որ եկել ես ասել ես Արցախ Հայաստանն ու վերջ, դու էլ պետք է գաս, քեզ էլ պետք է դատեմ նոր։ Այսինքն միջև վերջ գնալու է, վերջում Նիկոլ Փաշինյանը, այն որ ասում է բերեք թագավորի գլուխը, վերջում ասում են բերեք Նիկոլ Փաշինյանի գլուխը, վերջում Ալիևը էդ է ասելու։
Այսինքն թուրքերը պահանջների սահմանափակում չունեն։ Ու այս դրանից հետո հաջորդեց սուր այս բանավեճը, դրանից հետո հաջորդեց այս խայտառակ ձերբակալություններն ու այս հետապնդումները։ Իսկ իմ մոտ տպավորություն է, որ Նիկոլ Փաշինյանն ուզում է չեզոքացնի բոլոր օջախները, ազգային գաղափարախոսություն կրող անձերին, առաջնորդներին, որպեսզի ինքը իր դավաճանական պրոյեկտը կյանքի կոչի։ Պարոն Մանուկյան, ինչ եք կարծում, պիղծ եւ դավաճան խոսքերն էին վիրավորել թուրք բառից չվիրավորվող Նիկոլ Փաշինյանին, թե այն, որ դա հնչեց Լևոն Քոչարյանի շուրթերից։ Իմ կարծիքով իր մեջ արդեն կուտակված այդ բոլորը կար եւ Լևոնը նաեւ իր խոսքերին հղում է կատարել։ Այսինքն դրա հեղինակային իրավունքը Նիկոլ Փաշինյանին է եղել ու Լևոն Քոչարյանը այդ բառերը հիմք ընդունելով ոչ թե հիմք ընդունելով ցույց է տալիս, որ նույն բառերով քեզ հետ պատասխան եմ տալիս։ Ու գիտեք, իմ կարծիքով Լևոնը Քոչարյան շատ մեղմ է բնութագրել։ Փողոցում որ գաք լսեք, օրինակ քաղաքացիներն ինձ մոտիկ անում են, ինչպես են ասում, ոնց պիտի վարվես ՔՊԻ ու Նիկոլ Փաշինյան, այդ ավելի խայտառակ բառապաշարով ու բառամթերքով են օգտագործում։ Ուղղակի ես ինչ չեմ կարող թույլ տալ ոչ եթերում ասել, ոչ ազգային ժողովում ասել։ Այսինքն Լևոնը այդ բոլորը եւ իր խոսքերը եւ մեղմացնելով ներկայացած այն պահանջը, ինչը ժողովուրդն են ներկայացնում։ Ինչը ժողովուրդն է, ու եթե նայում եք այդ պայն իրancs մոտ ինչ որ ամեն ինչը հանգստություն էր, հետո իրանք մի քիչ մնումա անալիզ են անում, սկսում են իրancs այդ խեղկատակ